Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի արցախցիներ, եթերում առողջ Արցախ հաղորդաշարն է, եւ պիտի այսօր խոսենք այն հիվանդությունների խմբի մասին, որոնց պատճառով մահացությունը աշխարհում առաջին տեղն է գրավում։ Դա սիրտանոթային համակարգի հիվանդություններն են, եւ որպես առաջին ազդանշան սիրտանոթային համակարգի ախտահարման վերաբերյալ, դա զարկերակային հիպերտենզիան է, որին շատ-շատերս արհամարում ենք, անտեսում ենք, երբեմն ուշ ենք սկսում դրանով զբաղվել, երբեմն այդ ուշացումները ունենում են իրենց բացական ազդեցությունը։ Այս թեմայով այսօր իմ զրուցակիցը կլինի Հանրապետական Բժշկական Կենտրոնի սրտաբան Լուսինե Գալուստյանը։ Բարի երեկո, բժշկուհի, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Սկզբից խոսենք, ինչ է իրենից ներկայացնում զարկերակային հիպերտենզիան, գերճնշումը, ինչքանով է այն առնչվում արցախցիների հետ և ինչպիսի տարածվածություն ունի զարկերակային հիպերտենզիա հիվանդությունը Արցախում։ Զարկերակային հիպերտենզիան դա զարկերակային ճնշման կայուն բարձրացումն է։ Երբ որ սիստոլիկ զարկերակային ճնշումը բարձր է 140 մմ սնդիկիսյունից, դիաստոլիկը 90, ինչպես ժողովուրդը ասում է, վերևի թիվը 140-ից բարձր, ներքևի թիվը 90-ից բարձր։ 2015 թվականի տվյալներով երկրագնդի բնակչության 1 միլիարդը ունի զարկերակային հիպերտենզիա, որը արագ աճում է, պայմանավորված ապրելիության մեծացման հետ, ճարպակալման տենդենցի, պասիվ ապրելակերպին անցնելու հետ։ 2025 թվականի տվյալներով թիվը հասնելու է 1.5 միլիարդի։ Ղարաբաղում դա ևս շատ տարածված է, շատ հաճախ զարկերակային հիպերտենզիայի պացիենտները դիմում են անհետաձգելի բուժօգնության բաժանմունք, բավական տարածված է, 60 տարեկանից բարձր տարիքային խմբում տարածվածությունը 60% է, մենք ամեն օր շփվում ենք այդ պաթոլոգիայի հետ։ Ինչպես է Արցախի բնությունը և էկոմիջավայրը ազդում այս հիվանդության վրա, արդյոք մեր բնությունը, այ մենք սիրում ենք գովել մեր բնությունը և իրոք բոլորս էլ հիանում ենք մեր ամեն ինչով, այդ թվում և բնությունով, ինչ ազդեցություն է այն ունենում այս հիվանդության զարգացման վրա։ Բնությունը, լեռնային պայմաններում ապրելակերպը, ակտիվ գյուղատնտեսությամբ զբաղվելու գործընթացը, այս ամենը ինչ ազդեցություն է ունենում։ Ընդհանուր առմամբ շրջակա միջավայրը, մարդկանց տնտեսական բարվոք ապրելակերպը չի անդրադառնում։ Զարկերակային հիպերտենզիան հավասար տարածված է բոլոր սոցիալական խմբերում։ Բժշկուհի, մեր բնակիչներից շատերը ունենալով ընտանիքում զարկերակային հիպերտենզիա ունեցող անդամներ, պարբերաբար նաև իրենք են իրենց ճնշումը չափում, այս ամենով արդեն իմանում, որ իրենք ունեն։ Իսկ եթե մարդ անտեսում է այդ ամենը, ընտանիքում չկա և նա չափելու անհրաժեշտություն էլ չունի, կան արդյոք որոշակի նախանշաններ, որոշակի սիմպտոմներ, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնի մարդ և սկսի չափումներ կատարել։ Մոտ 30 տարի առաջ ներդրվել զարկերակային հիպերտենզիայի սկրինինգը, մասսայական զարկերակային հիպերտենզիայի չափումները, որը ցույց է տվել, որ հիպերտոնիկ հիվանդների 50%-ը չգիտեն իրեն զարկերակային հիպերտենզիայի մասին, այսինքն 50% դեպքերում ընդհանում է անախտանիշ։ Պացիենտը չի ունենում որևէ գանգատներ, անհանգստացնող բան, մյուս կեսը ունենում է գլխացավեր, հոգնածություն, թուլություն։ Յուրաքանչյուր չափահաս անհատ պետք է իմանա իր զարկերակային ճնշման թիվը, դա պետք է փաստաթղթավորված լինի իր բժշկական թղթերի, բժշկական քարտի մեջ, և ըստ զարկերակային ճնշման մակարդակի պետք է հսկի։ Առողջ անհատներ, ովքեր ունեն օպտիմալ զարկերակային ճնշում, օրինակ 120-80 և ցածր, առնվազն 5 տարին մեկ պետք է կատարեն զարկերակային ճնշման չափում։ Նորմալ զարկերակային ճնշման թվերի դեպքում դա 120-129, 80-84, 3 տարին մեկ պետք է զարկերակային ճնշման կա առնվազն, հնարավորության դեպքում ավելի հաճախ։ Բարձր նորմալ զարկերակային հիպերտենզիայի դեպքում դա 130-139, 85-89, անհրաժեշտ է զարկերակային ճնշումը չափել առնվազն տարին մեկ անգամ։ Այս խումբը ամենակարևորն է, որովհետև հաճախ վերածվում զարկերակային հիպերտենզիայի, և այս խմբում են գտնվում նաև այսպես կոչված քողարկված զարկերակային հիպերտենզիայի պացիենտները, ովքեր տանը ճնշման չափման ժամանակ թվերը բարձր են, դիմում են բժշկի, հիվանդանոցում չափված թվերը նորմալ են։ Շատ կարևոր է սկրինինգը, չափումները։ Այսինքն դա կարող ենք համարել սիմպտոմատիկ բարձրացում, թե ուղղակի ինչն է կատարվում, երբ այդպիսի տարբերություն է լինում։ Դա պատճառները անհասկանալի են, կոչվում է քողարկված հիպերտենզիա, պետք է չափել տանը,
տնային չափումներ կատարել, օրինակ առավոտ երեկո, եթե նման խնդիր կա պատահական չափման ժամանակ, հայտնաբերվել է, օրինակ ճնշումը 150-90 է, պետք է առավոտ երեկո մի քանի օր 5-6 օր մեկ շաբաթ չափել եւ հասկանալ ճնշումը բարձրանում է, թե դա եզակի դեպք է։ Եվ եթե կա խնդիր, անպայման դիմել բժշկի։ Այսինքն 50% անախտանիշ լինելու անախտանիշ 50% դեպքերում անախտանիշ վտանգ է իրենից ներկայացնում, որ մարդ կարող է իմանալ, որ ինքը ունի խնդիր, արդեն բարդությունների դրսևորման ժամանակ, որը կարող է արդեն ավելի լուրջ հետևանքներ ունենալ եւ վատ ենթարկվել բժշկությանը։ Անկախ նրանից, պացիենտը իր ճնշումը զգում է թե չի զգում, դա բերում է իր բարդություններին։ Զարկերակային հիպերտենզիայի ժամանակ կան թիրախ օրգաններ, որոնք ախտահարվում են առաջինը։ Դա ուղեղն է, սիրտը, անոթները, երիկամները եւ աչքի ցանցաթաղանթը։ Անկախ նրանից, պացիենտը իր ճնշումը զգում է թե չի զգում, թիրախ օրգանների ախտահարումը ժամանակի ընթացքում լինում է եւ շատ կարեւոր է ժամանակին հայտնաբերել, դիմել բժշկի, ստանալ ադեկվատ բուժում։ Շատ բարի, շատ շատերը մեր ազգաբնակչության մեջ նշում են, որ իրենց ճնշումը այսպիսին է, այսինքն նշում են բարձր թվեր եւ ասում են, որ դա իրենց նորմալն է։ Արդյոք դա ճիշտ է, եթե մարդ ոչ մի ախտանիշ չունի, բայց ունենում է չափման ժամանակ բարձր թվեր, նա կարող է հանգիստ այդ թվերով ապրել։ Դուք շատ ճիշտ եք ասում, մենք շատ հաճախ ենք հանդիպում նման պացիենտների հետ, հատկապես երիտասարդ տղամարդիկ, ովքեր հակված չեն դեղորայք խմելու եւ անտեսում են, ասում են, լավ եմ զգում, նորմալ չկա, պետք է զարկերակային ճնշումը առնվազն 140-90-ից ցածր լինի։ Այսինքն մենք կարող ենք շեշտադրում անել, որ գոյություն ունեն թվերի նորմա եւ այդ սահմանից բարձր կամ ցածրը համարվում է նորմայից շեղում եւ դրա համար պետք է անպայման արձագանքել եւ միջոցներ ձեռնարկել։ Այո, անպայման։ Շատ բարի։ Ինչպես կարող է մարդը ճնշումը չափել, կարող է արդյոք ինքնուրույն տանը ճնշում չափել իր հարազատին, թե պարտադիր պետք է ինչ-որ բուժաշխատող կամ հիվանդանոցային պայմաններում դա կատարվել։ Ոչ, ճնշման չափումը շատ հեշտ է, դա գոյություն են որոշակի կետերի հաջորդականություն, որ պետք է կատարել, հանգիստ կարելի է տանը ճնշումը չափել։ Պացիենտը պետք է հանգիստ նստած լինի, ես կարող եմ ձեր վրա ցույց տալ։ Շատ լավ, քանի որ ունենք հնարավորությունը նաև ցուցադրենք ինչպես։ Այո, պացիենտը պետք է հանգիստ նստած լինի, հենվի հենակին, ձեռքը լինի արմնկային հոդում 90 աստիճանի տակ ծալված։ Ես կարծես թե ակամայից ճիշտ ձևով է նստեցի։ Այո, 5 րոպե հանգիստ նստելուց հետո պետք է կատարել չափումը։ Մանժետը կապվում է բասկին, սրտի մակարդակին։ Առաջի անգամ զարկերակային ճնշումը չափելիս անհրաժեշտ է զարկերակային ճնշումը չափել երկու ձեռքի վրա։ Նորմայում ձեռքերի միջև կարող են լինել տարբերություն 5-10-15 մմ սնդիկի սյուն։ Դրանից մեծ տարբերության դեպքում պետք է կողմնորոշվել բարձր զարկերակային ճնշման ձեռքով։ Հաջորդ չափումները նրա վրա եւ դա եւս խոսում է անոթների ախտահարման, աթերոսկլերոտիկ ախտահարման մասին կարող է խոսել։ Ձերքերի։ Այո, բոլոր անոթների, այդ թվում ձերքերի։ Կապելուց հետո պացիենտը հանգիստ նստում է, առաջի ճնշումը միշտ պետք է չափել երկու անգամ։ Անհրաժեշտության դեպքում, օրինակ առիթմիաների ժամանակ, երբ որ երկու չափումների միջև տարբերությունը շատ է լինում, անհրաժեշտ է լինում լրացուցիչ չափումներ կատարել։ Ես հիմա ձերքը չափեմ։ Ձերքը դուք դնում եք, չափելուց պետք է ձերքը հենված լինի լրացուցիչ մկանային լարվածությունից խուսափելու համար։ Բարձրացնում ենք մինչև ենթադրյալ թիվը եւ թուլացնում ենք։ Լսում ենք առաջին եւ 5-րդ տոնը։ Բարձրացրել եմ մինչև 160, որովհետև դուք երիտասարդ առողջ տղամարդ եք, ճնշման հետ խնդիրներ չունեք եւ թուլացնելուց ես լսել եմ 110 եւ 70-ի վրա առաջի թիվը։ Սկսվել է կտկտոցը 110-ի վրա, ավարտվել է 70-ի վրա։ Համարենք, որ 3 տարի կարող եմ այլևս չչափել։ Այո։ Շատ լավ, բժշկուհի, մենք չափեցինք ճնշումը մեխանիկական տոնոմետրով։ Այո։ Գիտենք, որ հիվանդանոցային պայմաններում կան մոնիտորներ,
ունենք էլեկտրոնային տարբեր տեսակի ճնշաչափեր, կա այս կարծիքը, որ այս մեկը լավն է, այս մեկը վատն է, կա արդյոք տարբերություն, եւ որն է նախընտրելի, որին է առավելությունը տալիս։ Եթե արիթմիաներ չկան, նշանակություն չունի ինչ տոնոմետրով ճնշումը չափել, արիթմիաների առկայության դեպքում, օրինակ նախասրտերի ֆիբրիլացիան, որը շատ տարածված է, ճիշտը մեխանիկականով չափելն է, որտեղ էլեկտրոնայինները նախատեսված չեն արիթմիաների ժամանակ, ճիշտ չափել սխալների հավանականությունը մեծանում է արիթմիաների դեպքում։ Շատ հաճախ բնակիչները, քանի որ էլեկտրոնային այդ ճնշաչափերը միանգամից թիվը արձանագրում են, դրանով ավելի հեշտ է, այսինքն այս լսելու գործընթացը չկա, բայց պետք է հաշվի առնեն, որ գոնե մեկ անգամ, եթե նույնիսկ դրանով էլ են չափում, գոնե մեկ անգամ, եթե ինքնուրույն չեն կարող, ապա փորձված մարդ անպայման ճնշումը չափի նաև մեխանիկականով։ Եվ էլեկտրոնային, եթե հնարավորություն չունեն, պետք է էլեկտրոնայինով չափեն, 2-3 անգամ չափում են միջին, միջինն են հանում, հնարավոր է դենց։ Շատ լավ։ Բայց առավելությունը տրվում է մեխանիկականին։ Ինչպես ենք ախտորոշում, ինչպես կանխել հիպերտոնիկ հիվանդության զարգացումը և ինչ միջոցները պետք ձեռնարկել տվյալ մարդուն, եթե արդեն առկա է։ Զարկերակային հիպերտենզիա ախտորոշումը դրվում է մեկ զարկերակային ճնշման չափման ժամանակ, եթե կա հստակ բարձր թվեր և կան հստակ թիրախ օրգանների ախտահարում, եթե պացիենտը ունի մեծ սիրտանոթային պատահարներ տարած, մնացած բոլոր դեպքերում զարկերակային հիպերտենզիա ախտորոշումը դրվում է մի քանի հաջորդական չափումների վրա, տնային չափումների վրա և մի քանի բժշկին այցելելու ընթացքում ախտորոշվում է, հաստատվում է զարկերակային հիպերտենզիա ախտորոշումը, հաստատվում է քողարկված հիպերտենզիան կամ սպիտակ խալաթի հիպերտենզիան, որը քողարկվածի հակառակ հիպերտենզիան է, երբ որ նորմայում պացիենտի զարկերակային ճնշումը նորմալ թվերի վրա է, բժշկին այցելելուց, չափելուց բարձր է լինում, անհրաժեշտ է մի քանի անգամ չափել։ Եվ կայուն բարձրացման դեպքում ախտորոշվում է զարկերակային հիպերտենզիա։ Այսինքն մի անգամ բարձր ճնշում ունենալը դեռ չի նշանակում զարկերակային հիպերտենզիա, եթե դա շատ բարձր թիվ չէ, որը ուղեկցվում է օրինակ սրտամկանի սուրի, բարթանում է սրտամկանի սուրի ինֆարկտով, իշեմիկ կամ հեմորագիկ ինսուլտով։ Ինչպես կարող ենք կանխել զարկերակային հիպերտենզիայի կանխարգելման համար շատ կարևոր է առողջ ապրելակերպը, դրա մեջ մտնում է աղի սահմանափակումը, ալկոհոլի սահմանափակումը, աղի սահմանափակումը դա աղի պանիրտ, թու, որը ընդունված է, շատ օգտագործում ենք, ապխտած մսամթերք, պատրաստի սնունդ, որը հարուստ է աղով, ալկոհոլի սահմանափակումն է շատ կարևոր, ծխախոտի սահմանափակումը, ռացիոնում պետք է գերակշռեն մրգերն ու բանջարեղենը, ընդեղենը, կաթնամթերքը, ֆիզիկական ակտիվությունը շատ մեծ նշանակություն ունի, 30 րոպե դինամիկ ֆիզիկական ակտիվություն շաբաթական 5-7 օր առնվազն, մարմնի զանգվածի հսկողությունը, օպտիմալ մարմնի զանգվածին ձգտելը շատ կարևոր է, առողջ ապրելակերպը ազդում է ոչ միայն սիրտանոթային պատահարների, զարկերակային հիպերտենզիայի կանխարգելման, սիրտանոթային պատահարների կանխարգելման, այլ նաև չարորակ նորագույացությունների կանխարգելմանը։ Շարք այլ հիվանդությունների ժամանակ նույնպես առողջ ապրելակերպը հիմքն է հանդիսանում կանխելու և զերծ մնալու հիվանդություններից։ Զարկերակային հիպերտենզիան ախտորոշելուց հետո պարտադիր է դիմել բժշկին դեղորայքային թերապիա ստանալու համար։ Շատ կարևոր է դեղորայքային թերապիայի ճիշտ ընտրությունը։ Հարևանի և հարազատին ճիշտ ընտրված դեղորայքային թերապիան կարող է օպտիմալ չլինել տվյալ պացիենտի համար։ Կան զարկերակային հիպերտենզիան ինքնուրույն հազվադեպ է հանդիպում, հաճախ զուգակցվում է այլ խնդիրների, դիսլիպիդեմիայի, լիպիդային պրոֆիլի շեղման, գլյուկոզայի տոլերանտության, շաքարային դիաբետի հետ միասին և յուրաքանչյուր առանձին պացիենտի համար պետք է ընտրվի համապատասխան թերապիա։ Ինքնուրույն շատ տարածված է, երբ պացիենտները մեկ շաբաթ խմում են, զարկերակային ճնշումը կարգավորվում է, դադարեցնում են դեղորայքը։ Զարկերակային հիպերտենզիան հիվանդություն չէ, դա ապրելակերպ է, որի հետ պետք է համակերպվել և մշտական դեղորայք ստանալ, ընդունել։ Շատ կարևոր երկու բան դուք նշեցիք, ես կուզենայի շեշտադրում անենք, չի կարելի որևէ մեկի խորհուրդով ընդունել դեղորայք և սկսել դրանով բուժել զարկերակային գերճնշումը։ Անպայման պետք է մարդ դիմի բժշկի և բժշկի կողմից նշանակված դեղորայքով սկսի բուժել իր հիվանդությունը, որովհետև շատ հաճախ հանդիպում ենք այնպիսի դեպքերի, երբ մարդ
Տան անդամներից մեկի դեղորայքն է օգտագործում, հարևանի խորհրդով է օգտագործում, սա խստիվ արգելվում է եւ կարող է ձեր առողջության լրջագույն վնաս հասցնել։ Եվ երկրորդ հանգամանքը, որ դուք շեշտեցիք, երբ որ արդեն մի որոշ ժամանակ անցնում է եւ հիվանդը իրեն շատ լավ է ազգում, ճնշումը կարգավորված է, չափումներ է անում, արդեն ամեն ինչ նորմալ թվերի վրա է, չգիտես ինչու մեր բնակչության մի մեծ մասը որոշում է, որ արդեն ապակինվել է եւ առողջացել է եւ դեղորայքը ինքնուրույն դադարեցնում է օգտագործել։ Բնականաբար մի որոշ ժամանակ անց նրա ճնշումը նորից բարձրանում է եւ փորձում են այլ պատճառներ գտնել, ինչու նորից ճնշումը բարձրացավ։ Չէ՞ որ ես բուժվել էի։ Այ կուզենայի այս հարցի վրա նորից շեշտադրում անենք եւ կոչ անենք մեր ազգաբնակչությանը, որ նշանակված դեղորայքը պետք է օգտագործել, եւ եթե նույնիսկ դադարեցման անհրաժեշտություն կլինի, միայն բժշկի ցուցումով։ Այո։ Բժշկուհի, իսկ որն է այս հիվանդության պատճառը, ինչպես կանխատեսել կունենա տվյալ մարդը այդ հիվանդությունը, թե չէ։ Ուրեմն, տարբերում են առաջնային եւ երկրորդային զարկերակային հիպերտենզիա։ 85-ից 95% դեպքերում զարկերակային հիպերտենզիայի բուն պատճառը, առաջնային խնդիրը հայտնաբերել չի ստացվում, կոչվում է էսենցիալ զարկերակային հիպերտենզիա եւ պացիենտը պետք է հիպոտենզիվ պրեպարատներ ստանա մշտական։ Երբեմն 5-ից 15% դեպքերում հաջողվում է հայտնաբերել զարկերակային հիպերտենզիայի առաջնային պատճառը, որը առաջացրել է զարկերակային հիպերտենզիան, դա հաճախ լինում է երիտասարդ պացիենտների մոտ այն դեպքում, երբ որ հիվանդությունը ընթանում է կրիզային ընթացքով, կտրուկ առաջացած, դա շատ կարևոր է ճիշտ ժամանակին ախտորոշումը եւ ժամանակին սկսել թիրախային բուժումը, որտեղ նման պացիենտները հաճախ ամբողջությամբ ապակինվում են։ Օրինակ, մակերիկամների ադենոմայի ժամանակ ադենոմայի վիրաբուժական հեռացումը բերում է զարկերակային ճնշման կարգավորման, աորտայկու արկտացիայի ժամանակ վիրաբուժական շտկումը շատ կարևոր է։ Երկրորդային հիպերտենզիաների պատճառի ճիշտ ժամանակին ախտորոշելը, ուշացնելը արդյունավետությունը շատ ավելի նվազեմ։ Բժշկի, շատ հաճախ մենք հանդիպում ենք մարդկանց, որոնք դիմում են հիվանդանոց եւ ցանկություն են հայտնում 1-2 օր կամ 10 օր ստանալ սրսկման ձևով բուժում, ճնշումը կարգավորելու համար, եւ հետո պատրաստվում են նորից նույն ձևով անցկացնել իրենց առօրյան առանց ամենօրյա դեղորայք օգտագործելուն։ Արդյոք դա ինչ-որ նշանակություն ունի, արդյոք այդ սրսկման ձևով ավելի ուժեղացված, դոզավորված, ստացված դեղորայքը կարող է որոշակի ժամանակ օգտակար լինել, թե կա հստակ դոզավորված հաբային տեսքով դեղորայք, որոնք պետք է օգտագործել եւ կանխել բարդությունների առաջացում։ Զարկերակային հիպերտենզիա եւ պացիենտների հոսպիտալիզացիայի հստակ ցուցումներ կան։ Երիտասարդ պացիենտներն են շատ ժամանակ շատ հաճախ հոսպիտալիզացիայի կարիք ունենում հետազոտման նպատակով երկրորդային հիպերտենզիան բացառելու համար։ Եվ հոսպիտալիզացիայի կարիքը, եթե կան զարկերակային հիպերտենզիան, բարդացել է որևէ այլ խնդրով, նույն սրտամկանի ինֆարկտ, ինսուլտ, աորտայի շերտազատում։ Մնացած բոլոր դեպքերում պացիենտը հաբային տարբերակով մշտական պետք է իր զարկերակային հիպոտենզիվ պրեպարատները ստանա եւ դա հնարավոր է կատարել ամբուլատոր։ Շատ շնորհակալություն, Բժշկուհի ջան, կարծում եմ մեր զրույցը արդյունավետ կլինի եւ մեր հեռուստադիտողները որոշակի դասեր կքաղեն կանխելու եւ եթե կա արդեն հիվանդությունը, ինչպես ուրեմն բուժվել այս հիվանդությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ձեր հետ հասկացանք, որ զարկերակային հիպերտենզիան այնքան էլ վտանգավոր չէ, եթե կանխվում եւ վերահսկվում է։ Եվ պետք չէ ինքնաբուժությամբ զբաղվել, ռիսկի ենթարկել ձեր իսկ առողջությունը, ընդհուպ կյանքը։ Պետք է հստակ հետևել բժշկական ցուցումներին, օգտագործել հաբեր եւ առողջ ապրել։